Նախկիններին մարդասպան են ասում նկատի ունենալով մարտի 1-ի 10 զոհերին։ Բարոյական իրավունք ունեն նման բան ասել 2020 թվականի պատերազմին 5000 զոհ տվածները։ Որտեղից համեմատես։ Որտեղից համեմատես։ 10 10 10 զոհ ես 5000 զոհի հետ ոնց համեմատեմ։ 10 հատ զոհ 5000 հոգու հետ համեմատես, չես համեմատի։ Երեխեքին տարավ տպեց թուրքի բերանը։ Բայց եթե անելու բան էր, անելու բան էր, 5000 հոգու հետ բերում բերես խաղ անես արա, այ ախպեր ջան։ Հազար ձևի խոսակցություններ ա պտտում։ Ասում է, այսքան մարդ զոհվել է, ասում է, բա դու չես գնացել զոհվես։ Դա ասելու բան ա։ Կամ գնացել ես այնտեղ քիչ ես զոհվել, այնտեղ ես եղել։ Դու էլ պիտի զոհվեիր։ Դա ասելու բան ա։ Էլ եմ ասում, մեր հասարակ մարդկանց կարծիքը իրանց համար եթերային չի, որ ասեմ ռուսական բառով։ Այնտեղի զոհերը ուրիշ բնույթի զոհեր էին։ Այդ պատերազմում զոհվածները ուրիշ զոհ, այնտեղ կռվել են հանուն հայրենիքի ու արյուն են տվել հայրենիքի համար։ Այդ երկու զոհերը իրար հետ համարժեք չեն էլի, որ նա ու նրան համեմատվեն։ 5000 զոհ ենք տվել, ապեր։ Էն 18 տարեկան երեխան ինչը որ տանում ես, նրա սպանիլ ես տալիս։ Հələ նա պիտի սովորի։ Զենքը բռնելը իմանա, ինչ է։ Որ զենքը բռնելը չիմանա, կարող է ինքը իմանա, բան երեխա է այնի, հələ ինչ է իմանա, 18 տարեկան երեխան ինչ է, անջախ գնում է բանակ է գնում։ Գնում ես երա բոլոր բանս անում, ներվերը չի երեքում ուզե։ Իմս էլ է այնտեղ, եղբայրս էլ այնտեղ, երա բոլորն է։ Էս վերջքի կռիվում ա եղել, զոհվել ա։ Դու չեք իմանում ով ա։ Էդ ալի Փաշինյանը տալի բան արել, սա նրա ծրագիրը վարել, որից թող է վար սնարյադ խփին բան անեն, ասա մի խփեք, ժողովրդի մի բան ըրեք։ Էս 23 թվին, որի չեն թողել բան անը, խփեն։ Սա բանը զենքերը բանդարկած են պահել։ Ոչ մի իրավունք չունի ձեռ տա։ Ում քեփն ա եկել, որ այդքան զոհ տա, իզուր տեղը այդքան խողոց ու տանես կոտորը տաս բռնես, հանգստացաք։